Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածի անվճար ակցիան ավարտվել է։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում կամ զանգահարելով հետևյալ հեռախոսահամարներով +374 60 701 701, WhatsApp, Viber +374 98 701 701. Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Հավաքական հեռագիր Ռուսաստանի նախագահ Նիկոլ Փաշնյանը զորակցություն է հայտնել Մագնիտագորսկի ողբերգության զոհերի և վիրավորների ընտանիքներին։ Ռուս-ամերիկյան լրտեսական սկանդալը նոր երանգներ է ստանում, պարզվում է, լրտեսության մեջ կասկածվող ամերիկացի Փոլ Ուիլանը նաև Մեծ Բրիտանիայի քաղաքացի է։ Միացյալ Նահանգների կոնգրեսը վերսկսել է աշխատանքը, ամերիկացի օրենսդիրները ընդունել են երկրի այս տարվա պետական բյուջեն։ Նոր տարին նոր փոփոխություններով, ինչ իրադարձություններ են սպասվում Հայաստանում այս տարվա հունվարին։ Հանրապետությունում կան դժվար անցանելի ճանապարհներ, Վարդենյաց լեռնանցքով խորհուրդ չի տրվում երթևեկել։ Լին Թրեսինգ ղեկավարի Հայաստանում ամերիկյան դիվանագիտական կառույցը Սենատը հաստատել է նրա թեկնածությունը դեսպանի պաշտոնում։ Պապանելով ազգայինը ինտեգրվել են հայկական իրականությանը, Հայաստանի ազգային փոքրամասնությունները նույնպես տոնել են ամանորը։ Բարև ձեզ, Շանթ եթեր շարունակում է Հորիզոնը։ Հայաստանի վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշնյանը ցավակցական հեռագիր հղել Ռուսաստանի նախագահ Պուտինին Մագնիտագորսկում տեղի ունեցած ողբերգական դեպքի կապակցությամբ։ Հեռագրում մասնավորապես ասված է. «Խորհրդավոր ընդունեցի Մագնիտագորսկում տեղի ունեցած ողբերգության մասին լուրը. Խնդրում եմ ձեզ Հայաստանի ժողովրդի անունից զոհերի հարազատներին և բարեկամներին փոխանցել անկեղծ ցավակցություններ, իսկ բոլոր տուժածներին ցանկանում եմ արագ վերականգնում»։ Վերջին տեղեկություններով Մագնիտագորսկում տեղի ունեցած փլուզումից զոհված բոլոր 39 անձանց ինքնությունը պարզվել է։ Զոհերի ընտանիքներին ցուցաբերվել 1 միլիոն ռուբլու նյութական օգնություն։ Հիշեցնենք, դեպքը տեղի ունեցել դեկտեմբերի 31-ին, հունվարի 2-ը Չելյաբինսկի մարզում հայտարարվել էր ՍԿՕ օր։ Նոր մանրամասներ ռուս-ամերիկյան լրտեսական սկանդալից ամերիկացի նախկին զինվորական Փոլ Ուիլանին պաշտոնական մեղադրանք է առաջադրվել լրտեսության համար։ Նրան սպառնում է մինչև 20 տարվա ազատազրկում։ Պարզվել է, որ Ռուսաստանում լրտեսության մեջ կասկածվող Փոլ Ուիլանը նաև Մեծ Բրիտանիայի քաղաքացի է, հետևաբար նրա ճակատագրով այժմ զբաղվում է նաև Լոնդոնը։ Այն, որ ամերիկացի նախկին զինվորականին ձերբակալել են Ռուսաստանում, հայտնի դարձավ դեպքից մի քանի օր անց։ Փոլ Ուիլանը մեկնել էր Ռուսաստան, իսկ դեկտեմբերի 28-ից նրանից լուր չկար։ Եղբայրը Դեյվիդ Ուիլանը պատմել է, որ ինչ ասես չէր անցել իրենց մտքով։ Դեկտեմբերի 31-ին ինքը սկսել էր Google որոնողական համակարգում փնտրել դժբախտ պատահարների մասին լուրեր և հայտնաբերել նրա ձերբակալման մասին լուրը։ Ձերբակալվել է լրտեսական գործողություններ կատարելու կասկածանքով։ Նրա ընտանիքը միանգամից Twitter-ում հայտարարություն տարածեց, պնդելով, որ իրենց որդին մեղավոր չէ։ Ապա լրատվամիջոցներին նրա մասին հայտարարություն արեց երկվորյակ եղբայրը։ Փոլը Մոսկվա էր գնացել հարսանիքի։ Դեկտեմբերի 28-ին նրա ձերբակալման օրը, երբ կապը նրա հետ ընդհատվեց, նա Կրեմլ էր գնացել էքսկուրսիայի հարսանիքի մյուս հյուրերի հետ։ Նա օգնել էր մյուսներին տեսարժան վայրերը ցույց տալու հարցում, քանի որ մի քիչ գիտեր Մոսկվան։ Երեկոյան նրան հարսանիքի վայրում էին սպասում, սակայն նա այդպես էլ չէր ներկայացել։ Ըստ Դեյվիդի, եղբայրը գնացել էր ծառայակցի հարսանիքին։ Փոլը Մոսկվայում շատ ընկերներ ունի, թեև ռուսերեն վատ է խոսում։ Նրա մասին պաշտոնական տեղեկատվությունը այսպիսին էր, որը տարածել էր Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունը։ Դեկտեմբերի 28-ին Մոսկվայում Ռուսաստանի Դաշնության անվտանգության դաշնային ծառայության աշխատակիցները հակալրտեսական գործողությունների ընթացքում ձերբակալել են Միացյալ Նահանգների քաղաքացի Փոլ Ուիլանին։
Նայժմ գտնվում է Լեֆորտովոյի բանտում եւ քնչական գործողություններ են անցկացվում։ Ռուսական մամուլը տեղեկություններ է տարածել, թե լրտեսության մեջ կասկածվողը հնարավոր է փորձել է ստանալ հատուկ ծառայությունների աշխատակիցների ցուցակը։ Ռուսաստանի անվտանգության դաշնային ծառայությունը այս տեղեկությունը ոչ հաստատել, ոչ էլ հերքել է։ Washington Post-ի տեղեկություններով Փոլ Վիլանը ծովային հետևակում է եղել 1994-ից։ Գնացել է Իրաք, այնուհետև նրան վատարարքի համար հեռացրել են։ Դրանից հետո այլ աշխատանքով է զբաղվել։ Պարզվել է նաև, որ նա բավական ակտիվ է եղել ռուսական վկոնտակտի սոցիալական ցանցում։ Թե իրականում որն է նրա մեղքը, դժվար է ասել, բայց նրան արդեն Լեֆորտովոյի բանտում այցելել է Ռուսաստանում Միացյալ Նահանգների դեսպանը և դիվանագիտական ծառայությունների օգնությունը առաջարկել։ Հատուկ հայտարարություն է արել Միացյալ Նահանգների պետքարտուղար Մայք Պոմպեոն։ Նա Մոսկվայից պահանջել է անհապաղ ազատ արձակել Փոլ Վիլանին։ Ավելին, Պոմպեոն հայտնել է, որ ռուսական կողմից պահանջել են նրա դեմ մեղադրանքի մանրամասները հայտնել։ Փոլ Վիլանի ռուս փաստաբան է տրամադրվել, Վլադիմիր Ժերեբենկովը, ով հայտարարել է, որ պատրաստվում է բողոքարկել ձերբակալման որոշումը։ Քրիստինե Լագուլյան, Հորիզոն։ Սաուդսի լրագրող Ջամալ Խաշգջի սպանության մեջ մեղադրվողների համար սաուդյան դատախազությունը մահապատիժ է պահանջում։ Խոսքը վերաբերում է 11 մեղադրյալներից 5-ին լրագրողի սպանության արձով ընթացող դատավարությունից այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Հիշեցնենք, որ սաուդսի լրագրողը սպանվել էր հոկտեմբերի 2-ին Թուրքիայում Սաուդյան Արաբիայի հյուպատոսարանում։ Նրան այնտեղ մասնատել են և փորձել թաքցնել սպանության հետքերը։ Երկար ժամանակ սաուդյան իշխանությունները հերքում էին նրա սպանության փաստը։ Միացյալ Նահանգների 116-րդ կոնգրեսը սկսել է աշխատանքը։ Առաջին որոշումն է կայացվել, ընդունվել է բյուջեն, որի շուրջ դեմոկրատներն ու հանրապետականները մինչ այս համաձայնության չէին գալիս։ Դրա պատճառով 12 օր շարունակ դադարեցված էր պետական հաստատությունների աշխատանքը։ Մինչ այս Դոնալդ Թրամփի ամենախիստ քննադատ դեմոկրատ կոնգրեսական Նենսի Փելոսին ստանձնել է կոնգրեսի ներկայացուցիչների պալատի խոսնակի պաշտոնը, որը համարվում է իր կարևորությամբ երրորդը Միացյալ Նահանգների պետական հիերարխիայում նախագահից և փոխնախագահից հետո։ Առաջին անգամ Միացյալ Նահանգների կոնգրեսի ներկայացուցիչների պալատը վերահսկում են դեմոկրատները։ Կոնգրեսի նոյեմբերին կայացած ընտրություններում դեմոկրատները ստացան ևս 40 տեղ, ինչը հնարավորություն տվեց 2011-ից հետո առաջին անգամ մեծամասնություն կազմել։ Նրանք ստացել են 431 տեղերից 235-ը, 199 մանդատ ունի հանրապետական կուսակցությունը։ Հենց այս համամասնությունն էլ թույլ է տվել, որ ներկայացուցիչների պալատը ղեկավարի դեմոկրատ թեկնածուն։ Նա կոնգրեսում դեմոկրատների ղեկավար Նենսի Փելոսին է։ Այդ գործիչը համարվում է Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի ամենախիստ քննադատը։ Քվեարկության արդյունքներն այսպիսին են. մասնակցել է 430 հոգի, պատվարժան Նենսի Փելոսին ստացել է 220 ձայն։ Այս պաշտոնը համարվում է իր կարևորությամբ երրորդը Միացյալ Նահանգների պետական հիերարխիայում։ Նախագահից ու փոխնախագահից հետո, ընտրությունից հետո Փելոսին երթվել է և ելույթ ունեցել։ Մեր երկրի համար պատմական պահ է, 2 ամիս առաջ ամերիկացի ժողովուրդը խոսեց ու նոր սկիզբ դրեց։ Նենսի Փելոսին առաջին անգամ չէ, որ ղեկավարում է ներկայացուցիչների պալատը։ Նա այդ պաշտոնում եղել է նաև 2007-ից 2011 թվականներին, և պալատի առաջին խոսնակն է, որ երկրորդ անգամ է ընտրվում այդ պաշտոնում։ Դեմոկրատական մեծամասնություն ունեցող ներկայացուցիչների պալատին բավականին բարդ ժամանակահատված բաժին հասավ։ Երբ հանրապետականների հետ մինչ այժմ ունեցած անհամաձայնության պատճառով երկրի բյուջեն չէր ընդունվում և 12 օր շարունակ պետական համակարգը պարապուրդի էր մատնված։ Հենց դեմոկրատների մեծամասնության շնորհիվ 116-րդ գումարման կոնգրեսի աշխատանքի առաջին օրը հնարավոր եղավ ընդունել բյուջետային փաթեթը, որը հնարավորություն կտա վերականգնել դաշնային կառույցների աշխատանքը։ Մինչդեռ դրա շուրջ նախորդ գումարման կոնգրեսում դեմոկրատների և հանրապետականների հակասության արդյունքում դեկտեմբերի 22-ից դաշնային կառույցների աշխատանքը դադարեցված էր ֆինանսավորման բացակայության պատճառով։ Պետական ծառայությունների աշխատանքի վերականգնման օրինագծին կողմ է արտահայտվել 241 կոնգրեսական։ Նախորդ գումարման կոնգրեսը համաձայնության չէր գալիս այն պատճառով, որ ֆինանսական փաստաթղթում ընդգրկված էր նաև Մեքսիկայի հետ սահմանին պատի կառուցման համար անհրաժեշտ ֆինանսավորման հարցը։ Այդ հարցում դարձյալ համաձայնություն չկա և ներկայացուցիչների պալատը այն ընդունել է առանց պատի ֆինանսավորման։ Դրանից հետո Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը իր Instagram-ի էջում մի նկար է գցել, այդուհանդերձ զգուշացնելով, որ պատը անխուսափելի է։ Նա մեմ է պատրաստել «Գահերի խաղը» հայտնի սերիալի ոճով, դրա վրա գրված է «Պատը մոտ է»։
Սպիտակտան արդեն դժգոհություն են հայտնել, որ ֆինանսական փաստաթուղթը ընդունվել է առանց պատի ֆինանսավորման։ Ուստի չի բացառվում, որ նախագահ Թրամփը պաշտոնապես մերժի, թեև պետական կառույցների աշխատանքի կարճաժամկետ ֆինանսավորում է նախատեսվում ընդունված օրինագծով։ Իդեպ, եթե ներկայացուցիչների պալատում դեմոկրատներն են մեծամասնություն, ապա սենատում մեծամասնություն են կազմում հանրապետականները։ Ուստի այս պատկերը հնարավորություն կտա հանրապետականներին հեշտությամբ ստանալ սենատի թույլտվությունը իր տեխնացուների նշանակման հարցում։ Քրիստինե Ալագուլյան, Հորիզոն։ Ով է Քրիստինան, ում երազանքը Վլադիմիր Պուտինը խոստացել էր կատարել, պարզվում է Սոչիայից ժամանակ, որտեղ Ռուսաստանի նախագահ մասնակցում էր հոկեյի բարեգործական խաղին, Պուտինին է մոտեցել մի փոքրիկ աղջիկ, Քրիստինա անունով, նա նախագահին պատմել է իր երազանքի մասին, ասել է, որ երազում է զբոսնել նախագահական զբոսանավով իր հայրենի քաղաքում, Վլադիմիր Պուտինը խոստացել է կատարել նրա երազանքը, այդ մասին պատմել է երեխայի մայրը։ Ամանորի գիշերը Իրանի նախագահ Հասան Ռոհանին այցելել է Իրանա-Իրաքյան պատերազմում զոհված հայ զինվոր Ալֆրեդ Գաբրիի ընտանիքին և շնորհավորել նրանց ամանորի կապակցությամբ։ Ռոհանին բոլոր քրիստոնյա հայրենակիցներին մաղթել է բարեբեր նոր տարին, ասել է, որ ընտանիքի որդին զոհել է կյանքը հանուն հայրենիքի։ Ալֆրեդ Գաբրին զոհվել է 1992 թվականին 20 տարեկանում։ Հայաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովում մեկ ժամ հետո արտահերտնից տեղի կունենա։ Հայտնի կդառնա, թե ովքեր են հրաժարվել ազգային ժողովի պատգամավորական մանդատից, ովքեր են ստանձնելու լիազորություններով, երբ կլինի 6-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստը։ Հունվարին սպասվող մյուս իրադարձություններով արդեն տեղի ունեցածի փոփոխությունների մասին տեսանյութում։ Հունվարի 1-ից Հայաստանում նվազագույն թոշակը դարձավ 25,500 դրամ, փոփոխությունից կօգտվի մոտ 85,000 թոշակառու։ Հունվարի 1-ից Վրաստանի եւ Հայաստանի սահմանին ռուսական գազի գինը կազմում է $165 1000 խորանարդ մետրի համար։ Հունվարի 1-ից ավտոմեքենա ներգրողները կարողանում են նախապես ճշտել եւ հաշվարկել ներմուծվող մեքենայի մաքսազերծման գումարը։ Նոր սերնդի ՀԴՄ-ների կիրառությունը 2019 թվականի հունվարի 1-ից պարտադիր է հարկ վճարողների համար։ Եվրասիական տնտեսական հանձնաժողովի որոշմամբ ներմուծվող անձնական ապրանքի համար գանձումների փոփոխություններ են եղել։ Մաքսատուրքերի եւ հարկերի վճարման ներմուծվող ապրանքների արժեքային չափը կրճատվել է 3 անգամ, իսկ կշիռը 2 անգամ։ 2019 թվականի հունվարի 1-ից ուժի մեջ մտավ փաթեթավորված խմելու, այդ թվում հանքային ջրի անվտանգության մասին ԵԱՏՄ տեխնիկական կանոնակարգը, դրանով սահմանվում եւ ներկայացվում են անհրաժեշտ հատուկ պայմանները արտադրության, պահպանման, տեղափոխման, իրացման եւ վերամշակման համար։ 2019 թվականի հունվարի 1-ից ԵԱՏՄ երկրներում երրորդ երկրից ներմուծվող մի շարք ապրանքների մաքսատուրքերն ավելացել են։ Խոսքը մսամթերքի, կարաքի, բուսական եւ կենդանական յուղի եւ ճարպային հիմքով այլ ապրանքների, պարարտանյութերի, հացահատիկի, կենդանիների կերերի, գյուղատնտեսական գործիքների եւ այլ ապրանքների մասին է։ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը հայտարարել է, որ հունվարի 1-ից ավելի խիստ մոտեցում է լինելու փողոցային առևտրի նկատմամբ։ Շանթ հեռուստաընկերություն, Հորիզոն։ Այժմ ներդրությամբ Հայաստանի տարածքում ավտոճանապարհները հիմնականում անցանելի են, դժվար անցանելի են Վարդենյաց, Լեռնանց, Գևսոտ, Քարվաճար հատված արտակարգ իրավիճակների նախարարությունը օրդորում է Վարդենյաց, Լեռնանցկով չերթևեկել Ստեփան Սմինդալար ճանապարհը, բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար, Լեռնանցկի ռուսական կողմում ավտոմեքենաներ են կուտակված։ Թարգմանը լրատվությունը կշարունակենք Շանթ Նյուզի եթերում։ Լին Թրեսինգ ղեկավարի Հայաստանում ամերիկյան դիվանագիտական կառույցը Սենատը հաստատել է նրա թեկնածությունը դեսպանի պաշտոնում։ Պապանելով ազգայինը ինտեգրվել են հայկական իրականության, Հայաստանի ազգային փոքրամասնությունները նույնպես տոնել են ամանորը։ Նշված թեմաներին կանադառնանք Շանթ Նյուզ եթերում, որին կարող եք հետևել Harm TV-ի հավելվածով և Ռոստելեկոմի կաբելային ցանցով, իսկ Շանթի եթերում լրատվությունը այսքաններ։